Ես Մանուշակ Քեշիշյանն եմ Հայաստանից։ Մասնագիտությամբ բժիշկ եմ, ինչպես նաև արվեստագետ։ Կոչումով աստվածաբան, ինչպես նաև խորհրդատու հոգևոր հոգեբանական հարցերում։ Այսինքն մարդ, ով կարողանում է լսել մարդկանց, զգալ, ինչպես նաև աջակցել և օգնել։ Ավելի քան 4 տարի է ես համարվում եմ միջազգային Stability International Platform ընկերության գործընկերներից մեկը։ Այժմ Stability ընկերությունում ներառված են 1800 անդամներ Հայաստանի Հանրապետությունից և մոտավորապես 6000 անդամ աշխարհի 65 տարբեր երկրներից։ Իհարկե, բոլորը տարբեր մշակույթներից են, բայց ունենք մեկ նպատակ և մեկ մտածողություն։ Ինձ համար փողը դա նպատակ չի, այլ միջոց է, որպեսզի ես իրականացնեմ իմ առջև դրված բոլոր նպատակները, իմ տեսիլքը և կարողանամ աջակցել մարդկանց։ Stability ընկերության հիմնական պրոդուկտը, ապրանքը, դա անշարժ գույքն է, որը գտնվում է աշխարհի բոլոր երկրներում, ինչպես նաև ձիթենիների պլանտացիաները, դա մի պրոդուկտ է, որը տեսանելի է, կարելի է շոշափել, այն բավական թանկարժեք է և կարծում եմ կմնա թանկարժեք դեռ տասնյակ տարիներ։ Ինչու հենց Stability ընկերությունը։ Ո՞րն է առավելությունը։ Stability ընկերության մեջ դուք կարող եք ունենալ ձեր մնայուն եկամուտը, ինչպես նաև կարող եք դառնալ անշարժ գույքի ոլորտում եկամտաբեր անշարժ գույքի գործընկերներից մեկը։ Կարող եք ճանապարհորդել, հանգստանալ ընկերության բոլոր հանգստյան տներում մինչև 90% զեղչով։ Իմ կարգախոսը շատ պարզ է, ես իմ ցանկացած սկսած բան սիրում եմ հասցնել մինչև վերջ։ Եվ քանի որ ինձ համար փողը դա նպատակ չէ, ուզում եմ ստեղծել մի տարածք, որտեղ ես կլինեմ, որտեղ կարարեմ, կստեղծագործեմ, կաճեմ, ինչպես նաև կատարածեմ բարին։ Եթե այն ամենը, ինչ որ ես ձեզ փոխանցեցի, դուք ձեր սրտում զգացիք արձագանք և կարծում եք, որ դուք նույնպես կուզենաք լինել այս ընկերությունում, ապա խնդրում եմ անցեք տեսահոլովակի ներքևում տեղադրված հղումով, ես ձեզ շատ ավելի մանրամասն կբացատրեմ և կօգնեմ, որպեսզի հենց դուք ունենաք եկամուտներ և հաջողություններ ընկերությունում։ Եվ իմ ավարտին ուզում եմ ասել, բարեկամներ, ապրեք սիրելով, ստեղծեք սիրելով, աշխատեք սիրելով և թող ձեր բոլոր հարաբերությունների հիմքը լինի սերը ձեր կյանքի բոլոր ոլորտներում։ Եղեք օրհնված, հարգանքներով Մանուշակ Քեշիշյան։